Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ «Հայաստան» կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուն, օգտվելով տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներ առաջադրելու օրենքով նախատեսված հնարավորությունից, ժողովրդավարական գործընթացների նկատմամբ վստահության ապահովմանը միտված ինստիտուցիոնալ երաշխիքը ծառայեցրել է իր քաղաքական շահերին։ Մասնավորապես, հանձնաժողովի անդամներ ընտրելիս վերջինս նախապատվությունը տվել է այն անձանց, որոնք համաձայնել են հանձնաժողովում ընդգրկվելու և դրա դիմաց վարձատրություն ստանալու պայմանով ապահովել ինչպես իրենց, այնպես էլ իրենց կողմից ներգրավված կոնկրետ թվով անձանց քվեարկությունը, հանձնաժողովի անդամությունը և դրա դիմաց նախատեսված վարձատրությունը փաստացի օգտագործելով որպես քվեներ ձեռք բերելու միջոց։ Ջան, բարև ձեզ։ Լավ, ո՞նց ես դու։ Լավ, ապրեք շատ, ընկեր, գիտեք ինչ ամ զանգել։ Ընկերներիցս մեկը հանձնաժողովի անդամի համար քննություն է տվել, անցել է։ Մի բանը, բարգավաճով կուզեր մասնակցեր։ Ասենք Բարգավաճն ավելի հին է, քան մենք, հա։ Դե մի բան կեներ, որ կուսակցություն չկար, ստավ նայում, եթե չէ։ Դե, էսպես չէ, պիտի գոնե մինիմում մեր 10 ձայն բերե, եթե տնենք պիտի իրան։ Հա։ Մենք այդպես է պայմանը տարածել մեր հանձնաժողովների, էլի ասես, հասկացա՞ր։ Հա, Բոլոր հանձնաժողովականները, ովքեր որ կուզեն հանձնաժողով մտնին, գոնե մինիմում մեր 10 ձայն պիտի բերեն։ Մի օր 10 ձայն կնանա բերե, Որ կրնա բերե, կարես կուկաս երես հստեղ կխոսանք, հա։ Հա, всё։ Բայց պիտի հստակ եղնի, մեր չէ որ հավայի պիտի գարե։ Դիսե տեղամասերը ուրեղ թվարկեն դոնք։ Բարև ձեզ, ընկեր Նախվանյան ջան։ Հələ լսե, բան, դու ինչ բան ես, ուղղվածություն ես, ու ես вообще։ Ես կուզեի ձեր մոտ գալ զատո էլի, մի անգամ էլ որ զանգել էի, էլի վերցնեմ էլի, եթե կտեղավորցնեք ինձ։ Ազիզ ջան, հա, մեզնով, իսկ ինչ մտքի ես դու вообще, ումից են տաս, ում դի քվեարկես, ում Դե ուզե որ տնացի մտեղ։ Ուզե որ կն Հայաստան դաշին կներ, չէ՞ մերը։ Ազիզ ջան, դիք հասկացա, հա, իսկ вообще քվեարկվողներ ունիս դու բացի քեզնից, ով քու Հա։ բացի։ Իմ բարեկամներս մեկը մեր բարեկամներից մեկը մամաս, էլի։ Քարտուղար կեշտաս, Ազիզ։ Ես նախագահ կուզեմ, ընկեր Նախշկորյան ջան։ Եղավ 32 դպրոց նախագահ։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել են էլեկտրոնային կրիչներ, համակարգիչներ, գաղտնալսող միջոցներ հայտնաբերող սարքավորում, ինչպես նաև վարույթի համար ապացուցողական նշանակություն ունեցող գումարային շարժերի, տարբեր քաղաքացիներին օգնություններ տրամադրելու վերաբերյալ մի շարք այլ փաստաթղթեր։